Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի տարածքային պատասխանատուն կուսակցության օգտին քվեարկելու պայմանով նույն համայնքի մի շարք ընտրողների խոստացել, ինչպես նաև տվել է ընտրակաշառք։ Լավ, ուրիշ բան։ Չեմ ուզում հեռուստացույց ավարտեմ, վաղը երկուշաբթի պիտի գնանք, ժամը երկուշաբթի շարժվել ենք, պիտի գնանք Հանրապետության հրապարակ։ Ինչ կա Հանրապետության հրապարակ։ Հանրապետության հրապարակը։ Այդպես բաներ մի խոսա հեռախոսով, արա։ Դո, ես ինչ ուզում եմ խոսում եմ հեռախոսով, ով կա որ կրա գանձի Ապե մամային ասես, մամային ասես, մաման կիմանա ինչ եմ ասում, չեմ ուզում հեռախոսով ավարտեմ, WhatsApp-ի զանգում, WhatsApp կապ չունես։ Ես ախպեր, ոչ փող ունեմ, ոչ ինտերնետ ունեմ, ոչ Գալու ենք, գալու ենք, ոչ փող ես ասում, ոչ գալու ենք քեզի քո տան դեմից վերցնեն, շարժում ենք։ Հա, որ իմաստ է, իմաստն եմ ուզում ջոգեմ նոր հասկանամ։ Ախպեր, այնտեղ մենք երաշխավորություն ունենք մամայի հետ կապված, քո գործի հետ կապված։ Իր մամա դե գիտի, տեղյակ է։ Հիմա մեզ պետք է, մենք իրաց աջակցենք։ Վաղը ո՞վ է գալım։ Էդի ո՞վ է այդ բանին, հանրա հավաքի։ Լեռնագոգից գորը գիտես։ Ախպեր, ոչ թե ով է գալիս, ով է մասնակցում, ինձ էդի հետաքրքիր չի։ Ով է վարելու։ Նարեկը Կարապետյան։ Նարեկի հետ կարում ենք ածելնի խոսանք մենք վաղը։ 100%, կա մոտենաս խոսաս։ Դե դու պիտի կազմակերպես որ մոտենամ։ Ախպեր, այդ քայլը ես կանեմ։ Չամ եք բանը պետը զանգեց, բանի շտաբի պետն է զանգել, Արմավիրի զանգեց, ասեց ախպեր, գնանք, դե մի քիչ բողոքի ալիք են բարձրացրել, որ տեսքիչ գոյություն չունի, հիմա զանգում են, հենց հաշվի նստեն էլի։ Հեռացայի չի, կարոջ չեմ ասես բարձրացնել էլի։ Դե բան ա, բարազի քինանքյան։ Բալուս։ Բարև ձեզ։ Ես ասի քո վրա չզանգեմ, չջղայնացնում էի։ Ինչ ա եղել։ Ես հո, դու երեկ մեզի ասի։ Արա, հանգիստ, հանգիստ, ուղիղ զանգով դες բան չխոսաս։ Դոլան օրաս։ Արա, ասեմ, արա, զանգով դες բան չխոսաս, WhatsApp-ով կզանգես։ Ես քեզի պարյամ ասում եմ, հենց մի մարդիկ ընկեր մեծ այնին 100 հազարով, 200 հազարով փող են տալım, պլյուս հենց, պլյուս տո Սամվել Կարապետյանը էլ է, դա 180 հազարով փող է բաժնում։ Հայրի բա վիդեոն եք նայել, որս հարկած ռեպորտաժ արած վիդեո է ցավոք։ Վիդեո չէ, ախպեր, ռեալ մարդկանցից ենք լսում, ախպեր, ռեալ, ժիվոյ, ժիվոյ, դեմդ կայնում խոսում են, ախպեր, ու նաստող խոսում են Բայց կարա վաստավատանի։ Կարա, չի կարա, մարդը պարյամո սվյազի մեջ ա, ընկեր, պարյամո սվյազի մեջ ա։ Ապրել, եկը կարճ, բայց հիմա մարդիկ ապրել։ Խնդրել եմ, մենք իրանց կողքը կայնենք։ Հա, ես իրանց կողքը կրամ 6000 հոգով կայնեմ, եթե իրանք հենց մի արդեն լուծում տան։ Տակի չեք կարող դուք գաք։ Ախպերս, ես 2000 հոգով կրամ իրանց կողը կայնեմ հենց հեկուց։ Հեկուց։ Չես կարա իշխան։ Հենց կմի թող հարցից լուծում տան, եթե ես հեկուց 2000 հոգով իրանց կողը չկայնեմ։ Սկիս եւ ոգը 4 գյուղ այդքան չէ, ցավը տանը։ Ախպերս, տո թկել եմ գյուղի վրա, նայ ախպեր, վե։ Ինչի գյուղով ա ընտրությունը, համայնքից էլ ընկեր, Բաղրամյան համայնքից 1200-ից 1300 հոգի կա ախպեր։ Այսինքն վաղը քեզ երկու սպրինտեր եմ ուղարկում կամ ես երկու սպրինտեր մարդ ուղարկես։ Չէ, ախպերս, եթե իմ հարցերին լուծում չի տվածվում, ընկեր։ Որպես ինչ։ Բացի այդ, նույն անձը Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի մի շարք բնակիչների նյութապես շահագրգռելու եղանակով ապահովել է նրանց մասնակցությունը նշված կուսակցության հանրահավաքներին։ Ես իմ ավտոով եմ գալու, ախպեր, ոչ մի ավտոբուսով չեմ գալու։ Հետո։ Գալիս ես դու։ Նայ, ինչ պայմանով։ Արա, դե արա, չենք հանում, ախպեր, ես չի եկալ, լափել եմ, քեզի կբան չեմ տվել, ախպեր, բայց հիմա այսօր ինձ զանգ է կանչել, Վարդանը։ Տիկին Հասմիկյան, ձեզ չեմ ասի, որ դու գիտեմ, այդքան եկա ժամանակ չեք կարա կայնեք։ Վաղը մեծ հանրահավաքն է եւ չեմ ուզում ծավալվեմ էլի հեռախոսով։ Ձեր տղաներից ով Չէ, չէ, Երևան Հանրապետության հրապարակ։ Մենք մեքենայով տանում ենք, մենք բերում ենք։ Դուք քանի հոգի եք։ Դե ես, Արամը, հա, ուզես հարևաններին այնտեղ չեն երևա, բայց քանակը կլցվեն, էլի։ Ախր շատ ամխիթար են, կարաս Դե ավելի լավ։ Ավելի բանը, այն հիվանդ տղան չէ, բայց այն երկու քույրերը, հա։ Երջանիկ, իսկ որ մի հատ այդ Նորային դու ասես, գիտես խի։ Հա։ Ինքը ասեց, գոնե սնունդ տան, էլի։ Ես բան չունեմ ասելու։ Դու ուզում ես, Հա։ Քիչ ուշ Նորային ես կզանգեմ քեզ, բայց Նորային փոխանցես կխոսամ հետը։ Համել գիտի որ կամ չգիտեմ որ նախընտրական աշխարհին ոչ մի բարեգործական բան չի իրականացում։ Կտանեն կպարկացնեն, այդպիսի բան մենք չենք անում, էլի։ Բայց ես կխնդրեմ ընկերներից, ովքեր որ կապ չունեն քաղաքականության հետ, իրանց կաջակցեն սրան։ Երկու շաբաթվա մեջ իրան օգնությունը կգա, էլի։ Հա, 100%, միայն ոչ իրան, նաև քեզի։ Դե նայ։ Հա, պարենի փաստացի։ Հա, մեկ դե ինձ էլ ես ուրեմն այդ ցուցակում մտցնում։ Ես հիմա գնում եմ իրան։ Հիմա ես հոկտեմբերյան եմ իջնում ցավը տանեմ։ Տիկին Այդա ջան, չեմ ուզում հեռաստոց ծավալվեն։ Վաղը բան ունենք, հանդիպում ունենք Երևանում։ Ահա։ Ձեզ հարմար կլինի, ժամը 2-ին գնալու ենք, 6:30 բան գյուղն ենք գնալու։ Բայց ինչ հանդիպում է, երջոր։ Հանդիպում չի, հանրահավաք է։ Է, կամ հանրահավաքի ինչ անեմ։ Ընդամենը իրար կողքը լինենք, դու գիտես ինչ համար եմ ասում։ Հա, հասկանում եմ, բայց դե դրանից ինչ օգուտ, երջո ջան։ Օգուտը լինելու է հունիսից հետո, ցավը տանեմ։ Է, էշ մի սատկի գարուն գա, հա։ Դե քո լավա քո ներկայությամբ ենք պայմանավորվել, որ հունիսից հետո գնալու ենք իր մոտ, ինքը ինչ պետք է քո համար անելու է։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։